Զարթուցիչը դա իսկապես ինձ համար էլ նորություն էր Հայաստանում։ Նորություն, որը ինձ գրավեց հենց առաջի պահից։ Միջավայր, որը շատ հաճելի, շատ հարազատ, շատ լավ տեղեկություն, ինֆորմացիա, որը իսկապես կարծում եմ բոլոր մարդիկ դրա կարիք ունեն։ Ես անձնապես որպես բժիշկ իհարկե սովորելու շատ բան ունեի եւ շատ ուրախ եմ, որ ստացա շատ հետաքրքիր տեղեկություններ ընդհանրապես եւ հոգեբանության եւ կարեւոր կյանքի այլ ոլորտների մասին։ Շատ գնահատում եմ Զարթուցիչի իսկապես դերը մեր հասարակության մեջ զարթնեցնելու շատ հետաքրքիր եւ կարեւոր հարցերի պատասխանները եւ ինչպես նաեւ ես տպավորված եմ Գրիգոր Առաքելյանի այն էներգիայով, որը որ ինքը կատարում է իր գործը։ Հրաշալի միջավայր, հրաշալի առիթ էր, որի համար ես շնորհակալ եմ։